հավաքում պետք է շատ խորը ուսում ասիրենք նրա խաղային տակտիկայի ձևը, նրա մտածելակերպը, որ համուն կնի մեր հավաքականի մեր տղաների հետ և նոր ռեֆորմներ չանենք, քանի որ մենք արդեն ժամանակ չկա։ Դա այդ առումով Վարդան Մինասյանը շատ ավելի լավ է, որովհետև ինքը ամեն ինչ գիտեր հավաքականի կուղթյան, բոլիստերով, նրա համար շատ ավելի հեշտ կլեր Եվրոպայի առաջատարը պատրաստել հավաքականը։ Նոր վարձիչը դիտ մաքսիմում աշխատենք լինի այնպիսի մարդ, որ շատ արագ ընտրանա մեր հավաքականը։ Նաև ֆուտբոլիստերը ընտրանան նոր վարձիչը։ Հավաքականին առաջկայում ինչ է սպասվում, ինչ խաղեր են առաջկայում և Մարտյանն այն ամենայն ես գնալ որ կլինի, մանը հստակ հանգետներ են գնում, հստակ ժամկետներում 10 հոգ սկան, հավարան ես դիտ։ Եթե բանակություններ են գնում, ես կարող ու ժամկետ ասել, տրամավան չ Հնդրում եմ մի քիչ ֆուտբոլ ուսում ասիրեք, որ արեք ֆուտբոլի շուտ հարցեր տվեք, խնդրում եմ ձեզ։ Շանդերուստան գերծուն ամկապում ուսա։ Բարն Հայրապետյան, նշեցիք, որ հնարավոր ունենանք գերմանացի մարզիչ կամ արգենտինացի, իսկ հնարավոր ունենայինիվ ունենանք հայ մարզիչ կամ հայ ազգի մարզիչ, որը շատերին ամկապորված աշխատում է Ես շահականցում, հարտակը ես ասկացան։ Ուրեմն երևի ես ադարեցի, ես առաջինը սկսել եմ մեր հայազգի մարզիս պիշետ էր զատերը հետ բանարդյուններից։ Ու շատ սրտանց կուզենեմ, որ պիշելը գար և գխավորել մեր հավաքականը, բայց ինքը հրաժարվեց ու այնպես հրաժարվել, որ կարշը այդպես շարնակել նամաստ, ինքը պարգնակիր ունի և նաև կարող անդամիկանությունքիր է, այն ամենին ինչ էլ առաջարվելա, բայց մի օրդույնը ես շատ կցանկանայի, և նաև անընդհատ իմ գրոշի մեջ դիներգա, եթե դուք հիշում եք դեր 2008 թվին կարծան, էլ ինը թվին էր հրետոնից հրավիրել է միշելին, էլի հրաժարվելա, բայց այն ամենին ես շարվենքել եմ նրան զակարելի նրավնել ազգայի Երկոյն հետը ծանկալիա ինքը հայա ունի հայի մոտարձելակ է, հայի մենտալի դետ և ուշա ծանկալի դիրեմ ունի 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 ուն